պատկերացնում եք սրանց ԱԱԾ-ն ինչով է զբաղված, սիրելի հայրենակիցներ, մեր երկրի ԱԱԾ-ն փոխանակ հաշվարկի անվտանգային ռիսկերը, փոխանակ արտաքին հետախուզության ռիսկերը հաշվարկի եւ դրանով զբաղվի, զբաղված է հոգեվորականների եւ Նիկոլ Փաշինյանի քաղաքական օպոնենտների դեմ սեքսի կոմպրոմատներ հավաքելով, անձնական կոմպրոմատներ հավաքելով։ Դուք պատկերացնում եք մի երկրի անվտանգային վիճակ, որտեղ ԱԱԾ-ն զբաղված է եկեղեցականների անկողինը մտնելով եւ Նիկոլի իշխանության քաղաքական օպոնենտների վրա անձնական կոմպրոմատներ հավաքելով եւ այնքան ցինիկ ու անբարոյական, ինչ ասեմ, լպիրշ են, որ հայտարարում են այդ մասին եւ ասում են առաջիկայում տարբեր հոգեվորականների եւ այդ թվում վեհափառի վերաբերյալ ըստ էության կոմպրոմատներ են հրապարակելու։ Դուք պատկերացնում եք, տարածաշրջանը պայթում է, Իրանը կանգնած է պառակտման վտանգի առջև, Իրանը ըստ էության հայտարարում է, որ իր խորհրդարանը հանելու է միջուկային զենքի, հա, փոքր տրամաչափերի մասշտաբներով կիրառման արգելքը, սրանք, այս տարբեր կալիբրի ուսապարկերը հայտարարում են, որ հեսա կոմպրոմատներ ենք հրապարակելու հոգևորականների ոչ կուսակրոնության մասին, եւ հայաստանյան քաղաքական էլիտան, հայաստանյան մտավորականները, որ վախից մտել են մկան ծակը, այս ամենը հանդուրժում են ու մենք չենք տեսնում հանրային ընդվզում քաղաքական դաշտում։